Օրեն Մամիջանյան քիչ առաջ իշխանությունը հայտարարեց, որ իրենք հող չեն հանձնել, նախկին իշխանություններն են բանակցությունները վերել, հասցրել են փուլի, որ իրենք ստիպված են եղել։ Ինչ կասեք այս մասին։ Իշխանությունը կարծես թվում է, որ ինչ որ պահ է գալու, որ ես իմ ընկերներս հոգնենք ճշմարտությունը հնչեցնել։ Իշտահներիդ քացախ, ես դա երբեք չեմ հոգնի կրկնել։ Համեմատել, ես փաստացի ստիպված եմ ցիտել իմ վերջին ելույթը, բայց դա իմ համար դժվար չի։ Համեմատել բանակցությունների ընթացքը և կապիտուլացիայի արդյունքում հողերի հանձնումը, հետ ոնց որ կողոպուտը համեմատես պայմանավորվածության հետ։ Առաջին, երկրորդ, Հայաստանի Հանրապետության հիմնական բանակցողները մինչև Նիկոլ Փաշինյանը երբևէ չեն բանակցել որևէ բան տալու մասին։ Բանակցությունների առանցքը եղել է, թե ինչ է ստանալու Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը։ Երրորդ, Շուշին, Հադրութը, Մարտունու, Մարտակերտի, Ասկերան և մի շարք այլ բնակավայրերը այդ հատվածում երբևէ չեն քննարկվել բանակցային գործընթացում։ Դա կամ անգրագիտություն է, կամ անարգանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ, ընդ որում ինչ որ ես հիմա ասում եմ, հաստատվում է ոչ միայն մեր խոսքերով, այլ նաև ռուս համանախագահի, Ռուսաստանի ԱԳՆ-ի ներկայացուցչի, Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ալիևի, նորից ստիպված եմ մեջ բերել Ալիևի խոսքը, որ ըստ պայմանավորվածությունների Լաչինը ու Քելբաջարը հավերժ մնալու էին հայկական, բառացի եմ մեջ բերում։ Այնպես որ սեփական քրոնիկ կապիտուլանտ լինելը, ապիկարությունը և պետական բոլոր ինստիտուտներ առաջին հերթին բանակն ու դիվանագիտական կորպուսը քայքայելու և շատ փորձում եմ շատ վիրավորական բառեր չընտրեմ, թեպետ որևէ խնդիր չկա, ես անձեռն մխելի եմ պահմական, փորձել քողարկել Փաշինյանի գրպանը գցեցին արդեն հնացած թեզով, դա իրենց համար աշխատելավոր չէ։ Նորից եւս մեկ անգամ հայտարարում եմ, նշյալ բոլոր տարածքները երբևէ չեն եղել բանակցային սեղանին, այն իրավիճակը, որը ստեղծված է այս պահին բոլոր 3 հիմնական բանակցողների, բոլոր 3, իսկ դուք գիտեք, որ ես առաջին նախագահի բանակցային փաթեթի մեծ երկրպագուն չեմ, բայց համենայն դեպս բոլոր 3 հիմնական բանակցողների փաթեթները երանելի են ներառյալ առաջին նախագահի բանակցային փաթեթը, ինչքանով որ դրանից տեղեկացված է հանրությունը, երանելի են համեմատած են իրավիճակի հետ, որը մենք ունենք այսօր։ Իսկ եթե իշխանությունները նեղվում են ճշմարտությունից, մի ժողովրդական խոսք կա, ջանները թող յուղեն, որովհետև շատ ու շատ անգամներ են դեռ լսելու ու կապ չունի, միկրոֆոն են անջատելու, թե ինչ-որ սպեց օպերացիաներ են կազմակերպելու իրենց ֆրակցիայով դրանց դեմ մնարնելու համար։